Ay eşitmişsin de kişi ay. Çünkü Zafer sen dediğin yıldızda kalıyor. Aslında ben diyen oldum. Bizim aydınlanan bir şeydi. Doğru bir şey yok. Ama gider var. Tanışır var. 3. Kalik. Kalik şu şu bekleyin. Հարգելի հետևորդներ, հետևումեք այս պահին ինչպես են անհետ կորած զինծառայողների հարազատները փոխում կոտրել հսկիչ անցակետային գետի դարպասները, կարծես նրանց մոտ ստացվում է. Ոստիկանը փորձում են համոզել անհետ կորած զինվորների հարազատներին չկոտրել աղերը, սակայն հարազատները նշում են, որ այլևս մեկ րոպե անգամ պատրաստ չեն սպասել։ Ծնողներին հաջողվեց կոտրել դարպասները։
Ya telefon et, ufak olsa, rahatlıkla.